Ինչ գործ ունի իր ձեռը մտնում այ ու սրայում է։ Ինչ գործ ունի։ Ինչ գործ ունի խազանի որ փչացնի իմ գույն։ Հասկանալ եք։ Ուր է այդ կարգը։ Հիմա ձեր խնդիրը խնդիրը։ Ունի որ կարգով ամեն ինչ։ Թող փոխեին։ Կառավարության որոշում դերը անեին, վերացնեին։ Թող կառավարության որոշումը ընդունեին, այ ոչ պետք է դա ստուգվի։ Դե վարորդները հանգիստ հասնան այս այսօր։ Դե մենք գնացել այդ բլոկաների տեղը նայել ենք, տեսել ենք ինչա պատահում։ Բլոկաները բերվում են երկու տեսակ, 60-80 լուսաթափանցելից։ 60-ը, ուրեմն ի դեպ ասեմ, այդ թաղան բան, առանց այդ ունամշակված այսպես ապակիների թափանցի, այս ձերը 95% է, մի կարծեք 100% է։ 95-93-ից 95%, այն լրի թափանցիկ ապակի գոյություն չունի։ Այդ 5%-ը որ կա գումարվում է 20-80%-ին եւ դառնում է 75% լուսաթափանցելիության։ Այդ բնական բերողները դա են դնում։ Դեմը եւ մնացածը դնում են արդեն այդ ուղողերը, կողայինները։ Մնացածը դնում են արդեն 60%-ը, որը արդեն դառնում է 5%-ը թափանցիկ կապակիների հետ միասին դառնում է արդեն։ Հիմա դուք ուզում եք թափանցիկի բիզնեսը նորից հետ, հա։ Ինչը ուզում եք բլոկի բիզնեսը նորից հետ։ Նորից հետ։ Այդ տեսեք չհասկացա, ասեմ օրենքով արի, չափեք, սարմավազ նորմալի չշատա, վերցրեք տուգանեք այդ մարդը։ Նորմալ, ինչ կարող բացան։ Որտեղ նա, կասնա, դրածա արդեն, որտեղ ուսին արդապակում։ Նորից ելի եմ ասում։ Ինչ այլ ու միապ մեկ-մեկ է ինձ կարա բացատրի։ Ինչա ստացում։ Այդ եթե ես թաղան հացրեցի, թաղանդապատված ապակին 75%-ը համապատասխանում է նորմաների այն գունամշակվածին։ Ինչա փոխվում վարորդի համար տեսադաշտը։ Մեկնում եք եթե բացա, չկա տես բան, որ մի ուրիշ բան բացադրեն, ոնց որ դուք եք ուզում։ Դե ասում եք փոխել։ Այո, բանազունիկի ցածր